Հետևյալ պնդումներից որը չի օգտագործվի Պյութագորասի թեորեմը ապացուցելու համար։ Եկեք նախ չնայենք այս տարբերակներին եւ փորձենք ինքնուրույն ապացուցել Պյութագորասի թեորեմը այս գծագրի միջոցով։ Ունենք մի մեծ քառակուսի, որի կողմը a գումարած b է, եւ ունենք մեկ այլ փոքր քառակուսի, որի կողմն էլ հավասար է c-ի։ Եկեք փորձենք գտնել այս մեծ քառակուսու մակերեսը։ Ինչի է այն հավասար։ S-ը հավասար է, քանի որ նրա մի կողմը a գումարած b է, ուրեմն նրա մակերեսը հավասար կլինի a գումարած b-ի քառակուսուն։ a գումարած b բարձրացրած քառակուսի, ահա։ Եվ սա հավասար է, եթե կրճատ բազմապատկման բանաձևով բացենք, կունենանք a քառակուսի գումարած 2ab գումարած b քառակուսի։ Ահա։ Բացի այդ, մենք կարող ենք այս քառակուսու մակերեսը հաշվել մեկ այլ ձևով։ Տեսեք, մենք ունենք այս ներսի փոքր քառակուսին եւ ունենք այսպիսի 4 ուղղանկյուն եռանկյուններ։ Կարող ենք հաշվել սրանցից յուրաքանչյուրի մակերեսը եւ գումարենք դրանք իրար։ Ուրեմն S-ը նաեւ հավասար է։ Ինչի է հավասար։ Այս փոքր քառակուսու մակերեսը հավասար է C քառակուսու, քանի որ նրա մի կողմը C է։ Սա կլինի C քառակուսի գումարած ունենք 4 ուղղանկյուն եռանկյուններ։ Այս 4 ուղղանկյուն եռանկյուններն իրար հավասար են։ Տեսեք, ահա այս կողմը հավասար է B-ի եւ այս փոքր կողմը նորից հավասար է A-ի։ Ահա սա B է եւ սա նույնպես A է։ Ահա այս կողմն էլ է A եւ սա հավասար է B-ի։ Ուրեմն մենք ունենք 4 իրար հավասար ուղղանկյուն եռանկյուններ։ Հաշվենք 1 ուղղանկյուն եռանկյան մակերեսը եւ բազմապատկենք 4-ով։ 1 ուղղանկյուն եռանկյան մակերեսը, եկեք այստեղ գրենք, ուրեմն S եռանկյունը հավասար է 1/2 AB եւ 4 անգամ 1/2 AB-ն էլ հավասար կլինի 2 AB-ի։ Գրենք գումարած 2 AB։ Ահա, նշանակում է մենք ստացանք քառակուսու մակերեսը երկու բանաձևերով։ Ստացվում է, որ a քառակուսի գումարած 2ab գումարած b քառակուսին պետք է հավասար լինի c քառակուսի գումարած 2ab-ին։ Եկեք իրար հավասարեցնենք։ a քառակուսի գումարած 2ab գումարած b քառակուսին հավասար է c քառակուսի գումարած 2ab։ Ահա, այս երկու արտահայտություններն իրար հավասար են, քանի որ դրանցով մենք հաշվում ենք մեկ քառակուսու նույն քառակուսու մակերեսը։ Հիմա եթե մենք երկու կողմից հանենք 2ab, ինչ կստանանք։ Կարծում եմ արդեն գուշակեցիք։ Ահա, a քառակուսի գումարած b քառակուսին հավասար է c քառակուսու։ Ահա, սա Պյութագորասի թեորեմն է։ Եվ ինչպես տեսնում եք, այստեղ C-ն ներկայացնում է այս բոլոր ուղղանկյուն եռանկյունների ներքնաձիգերը, ահա։ Հիմա անդրադառնանք արդեն խնդրի տարբերակներին, տեսնենք, թե սրանցից որը չի օգտագործվի Պյութագորասի թեորեմն ապացուցելու համար։ Եռանկյան մակերեսը հավասար է 1/2 AB։ Սա մենք օգտագործեցինք։ 4 եռանկյուններն իրար հավասար են։ Սա նույնպես օգտագործեցինք, քանի որ հաշվեցինք 1 եռանկյան մակերեսը եւ այն բազմապատկեցինք 4-ով։ Փոքր քառակուսու մակերեսը հավասար է մեծ քառակուսու մակերեսի կեսին։ Ոչ, մենք սա չենք օգտագործել։ Եվ հաջորդն էլ կարդանք. մեծ քառակուսու մակերեսը հավասար է փոքր քառակուսու մակերեսի եւ 4 հավասար եռանկյունների մակերեսների գումարին։ Այո, մենք հենց սա էլ օգտագործել ենք, որպեսզի վերջում կարողանայինք ստանալ այս արտահայտությունը։ Նշանակում է ճիշտ պատասխանը, ահա, երրորդ տարբերակն է։ Մենք նման դրույթ, նման պնդում չենք օգտագործել մեր ապացուցման մեջ։ Անցնենք հաջորդ խնդրին։ Ներքևում պատկերված է հին խողովակատարի ճանապարհը եւ նոր խողովակատարի կառուցման գծագիրը, որը շրջանցելու է ազգային արգելոցը։ Ահա սա հին խողովակատարն է եւ նոր խողովակատարը ահա այս տեսքն է ունենալու։ Եկեք այսպես գծենք։ Ահա նոր խողովակատարը անցնելու է ահա այս ճանապարհը։ Իսկ սա նախկին հին խողովակատարն է եւ սա էլ արգելոցն է, այսինքն նոր խողովակատարը շրջանցելու է արգելոցը։ Որքան ավել ճանապարհ է անցնելու հեղուկը նոր խողովակատարով։ Նոր խողովակատարի ճանապարհը, ահա տեսեք, սա 60 եւ սա 32։ Նշանակում է նոր ճանապարհով հեղուկը անցնելու է 60 գումարած 32 կիլոմետր ճանապարհ։ Եկեք այստեղ գրենք։ Նոր խողովակատարով հեղուկը կանցնի 92 կիլոմետր ճանապարհ։ Եվ եկեք հաշվենք, թե որքան ճանապարհ էր անցնում հեղուկը նախկինում հին խողովակատարով։
Ինչպես կարող ենք դա հաշվել։ Տեսեք, մենք այստեղ ունենք ուղղանկյուն եռանկյուն, եւ ըստ էության հին խողովակատարը այդ ուղղանկյուն եռանկյան ներքնաձիգն է։ Նշանակում է մենք կարող ենք օգտագործել Պյութագորասի թեորեմը, որպեսզի հաշվենք հին խողովակատարի երկարությունը։ Գրենք, ուրեմն ունենք 60-ի քառակուսի գումարած 32-ի քառակուսի, սա հավասար է, սա նշանակենք x-ով, x կիլոմետր, սա հավասար է x քառակուսու, ինչի է սա հավասար, 60-ի քառակուսին հավասար է 3600-ի, 3600 գումարած, եկեք այստեղ միտեղ հաշվենք 32-ի քառակուսին, 32 անգամ 32, 2 անգամ 2 4, 2 անգամ 3 6, սա 6 և 9, իրանք ենք գումարում, սա 2, մեկն էլ այստեղ, ուրեմն 10, 1024, գումարած 1024-ը հավասար է x քառակուսու, ստացվում է, որ x քառակուսին հավասար է 3600 գումարած 1024, կունենանք 4624, և x-ն էլ հավասար է արմատ 4624-ի, եկեք հաշվիչով հաշվենք, թե ինչի է սա հավասար, 4624 արմատ, ստացանք 68, սա 68 կիլոմետր է, Հիմա, երբ արդեն ունենք հին խողովակատարի երկարությունը, այստեղ էլ կարող ենք այսպես գրել, հին 68 կիլոմետր, մենք հիմա կարող ենք հաշվել, թե հեղուկը նոր խողովակատարով որքան ավել ճանապարհ կանցնի, եթե նախկինում անցնում էր 68 կիլոմետր, հիմա անցնում է 92, այսինքն 92 հանած 68, 92 հանած 68-ը հավասար է 24-ի, 24 կիլոմետր ավել, և ճիշտ պատասխանը, առաջին տարբերակն է, շատ լավ է, անցնենք հաջորդին, Անին օգտագործել է իր կարկինը և ուղիղ եզրով մի առարկա այս գծագիրը կատարելու համար, տեսեք, այստեղ ունենք երկու ուղիղներ և կարծես թե նա այս կետում դրել է կարկինի սուր մասը և նկարել է այս աղեղը, այնուհետև կարկինի ծայրը դրել է այստեղ և կատարել է այս մյուս աղեղը, նկարել է այս աղեղը, հետո կարծես թե նա կատարել է նույն գործողությունը, մի ծայրը դրել է այս P կետում և նկարել է այս մեծ աղեղը, հետո ծայրը դրել է այս կետում և նկարել է այս փոքր աղեղը, և հետաքրքիր է թե ինչու, կարծում եմ նա ցանկացել է գտնել այնպիսի ուղիղ, որը զուգահեռ կլինի M-ին և որը կանցնի P կետով և այդ պատճառով էլ փորձել է գտնել մեկ այլ կետ, որով անցնելով այդ ուղիղը զուգահեռ կլինի M-ին, եկեք նկարենք այդ ուղիղը, տեսնենք արդյոք Անին նման միտք ունեցել է թե ոչ, կարծես թե այս երկու ուղիղներն իրար զուգահեռ են, և եթե դրանք իրար զուգահեռ են, ուրեմն այս երկու անկյունները, որոնք նա նկարել է, իրար հավասար են, քանի որ դրանք համապատասխան անկյուններ են, շատ լավ, եկեք տեսնենք, թե ինչ է պահանջվում գտնել, հետևյալ տարբերակներից որն է լավագույնս նկարագրում Անիի կատարած գծագիրը, առաջինը P կետով անցնող ուղիղը զուգահեռ է M ուղին, հենց սա էլ մենք որոշեցինք, բայց կարդանք նաև մյուս տարբերակները, տեսնենք, թե այլ հնարավոր տարբերակներ կարող են լինել, թե ոչ, P կետով անցնող ուղիղը հատում է M ուղիղը, եթե ցանկանար նա նկարել այնպիսի ուղիղ, որը հատում էր M ուղիղը և անցնում էր P կետով, ապա նա նման քայլեր չէր ձեռնարկի, P կետով անցնող ուղիղը հավասար է M ուղին, ամեն դեպքում ուղիղները չեն կարող իրար հավասար լինել, քանի որ դրանք անվերջ շարունակվում են երկու ուղղություններով, P կետով անցնող ուղիղը ուղղահայաց է M ուղին, նորից, եթե նա ցանկանար, որ P կետով անցնող ուղիղը հատեր ինչ-որ ձևով M ուղիղը, ապա նա նման գծագիր չէր կատարի, ուրեմն ամեն դեպքում ճիշտ է առաջին տարբերակը, որ P կետով անցնող ուղիղը զուգահեռ է M ուղին, անցնենք մյուսին, լուծենք մեր տեսանյութի վերջին խնդիրը, որն է անկյուն A-ի կիսորդի կառուցման առաջին քայլը, այստեղ ունենք անկյուն A-ն, այս անկյունը, պահանջվում է գտնել այս անկյան կիսորդը, այսինքն ինչպես պետք է կառուցենք այս անկյան կիսորդը, այստեղ պատկերված է BC աղեղը, մենք վերցնում ենք կարկինը, նրա սուր ծայրը դնում ենք A կետի վրա և կառուցում ենք, գծում ենք այնպիսի աղեղ, որը հատում է անկյան երկու կողմերը, մենք կարող ենք պատկերել մեկ այլ աղեղ, օրինակ այսպիսին, որ կհատի այս կետերում, կամ կարող ենք գծել այսպիսի մի աղեղ, որը կհատեր անկյան կողմերը այս մյուս երկու կետերում,
Բայց դա կարևոր չէ։ Կարևոր է, որ այդ աղեղը գծելուց հետո նույն բացվածքով, նույն կարկինով մենք գծենք մյուս երկու աղեղները։ Տեսեք, այնուհետև անկյան սուր ծայրը դնում ենք C կետի վրա եւ պատկերում ենք ահա այս աղեղը։ Հետո կարկինի ծայրը դնում ենք ահա այս կետի վրա, B կետի վրա եւ պատկերում ենք մյուս աղեղը, ահա սա։ Այդ երկու աղեղների հատման կետը կլինի նշանակենք D տառով։ Այդ կետը կլինի այն կետը, որով անցնելու է կիսորդը, այսինքն մենք արդեն ունենք երկու կետ, որով կարող է անցնել ընդամենը մեկ ուղիղ, այս դեպքում ճառագայթ, եւ AD-ն կլինի անկյուն A-ի կիսորդը։ Տեսնենք, թե այս տարբերակներից որն է մեր կատարած քայլերից առաջինը։ Գծել AD ճառագայթը։ AD ճառագայթ գծելը ամենավերջին քայլն է, քանի որ դա հենց անկյան կիսորդն է։ Գծել BC հատվածը։ BC հատված մենք այստեղ ընդհանրապես չենք գծել եւ կարիք էլ չկար։ B եւ C կետերից գծել հավասար աղեղներ։ Այո, մենք այդ քայլը կատարեցինք, բայց դա առաջինը չէր։ A կետից գծել աղեղ, որը կհատի անկյան կողմերը B եւ C կետերում։ Այո, շատ ճիշտ է, սա հենց առաջին քայլն էր, որ մենք կատարեցինք։ Առաջին քայլով մենք գտանք անկյան կողմերի վրա այդ երկու կետերը, եւ դրանից հետո միայն գծեցինք մյուս երկու իրար հավասար աղեղները։ Շատ լավ, այսօր այսքանը։ Կհանդիպենք հաջորդ տեսանյութում։